Նախորդին Վեհապար Հայրապետի առաջնորդությամբ ողջ Հայաստանի առաքելական եկեղեցիներում տեղի ունեցավ միասնական աղոտք, որին ուղիղ միացմամբ հետևեցին Հայաստանի բնակիչները։ Որդունահեռուստաընկերությունը ևս ուղիղ հեռարձակեց Գուգարաց թեմի եկեղեցիներից Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում տեղի ունեցած միասնական աղոտքը, որը առաջնորդում էր Գուգարաց թեմի առաջնորդ Տեր-Սեպու Արքեպիսկոպոս Չուլջյանը։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ եկինս ես, Սուրբ երիցի անունքո, երեսի արքայությունքո, երիցին կամքո, որբես եկինս եվերգրի, սարս մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ պարդիս մեր, որբես է մեկ թողունք մերոս պարդաբանաս, և մի տանիս մեզ իպործություն, այլ պրգյազ մեզ իչարեն, Զիքոյ արքայություն, եզորություն եւ պարգ հավիրյան, ամեն։ Օրհնյալ Եղերուգի շնորհած Սուրբ Հոգուն, եւ Թայք խաղաղությամբ, եւ Տեր Իսուս Եղիցին ձեզ ընտամենեսյանսդ, ամեն։